Տգիտություն, թե սնոտիապաշտություն։ Իսկ գուցե երկուսը միասին։ Մայր Աթոռի տարածքում բազմաթիվ խաչքարեր կան արժեքավոր, բայց այս խաչքարը իսկապես տարբերվում է ժողովրդի մոտ։ Այն 16-րդ դարում կանգնեցված խաչքարը բերվել է Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին Սոթքից, որի ետևում պարզ արձանագրություն աղոթք է։ Փաստորեն երբեմն նախապաշարումները և սնոտիապաշտությունը հաղթում են կենդանի հավատքին։ Երիտասարդները, պատանիները և ինչու չէ նաև տարեց մարդիկ հաճախ գալիս են այս խաչքարի մոտ և ետևի արձանագրության տառերով փորձում կանխագուշակել իրենց ապագա սիրեցյալի անվան սկզբնատառը։ Իսկ նրանք, ովքեր արդեն իսկ ունեն սիրելի, փորձում են ճշտել ճիշտ է, թե ոչ։ Մի զարմացեք և մի ծիծաղեք։ Ձեզ հիմա մի իրական պատմություն պիտի պատմեմ։ Օրերից մեկ օր այստեղով անցնելիս հանդիպեցի մի աղջկա, որը հոնգուր-հոնգուր լացում էր։ Պարզվեց, որ նա սիրում է Պետրոս անունով մեկին, բայց այստեղ ընկել է մեկ այլ տառ։ Ամփոփելով պետք է ասենք հետևյալը. սա մի պարզ խաչքար է, որի ետևում արձանագրություն է, որը ոչ մի կերպ չպետք է կապել կանխագուշակությունների հետ։ Այնպես որ զորացրեք ձեր հավատքը, ապրեք հույսով և աղոթքով։